Ես եկա Ամերիկա, Հայաստան, Երևանից։ Ջար ժամանակվանից հետաքրքրություն ունեի ոսկերության մեջ, ավելի փոքր ստեղծագործությունների մեջ։ Եվ հայրս եսա, որ ես ավելի համբերություն և հետաքրքրություն ունեմ ոսկերության մեջ։ Ես ոսկերության մեջ 42 տարի եղավ արդեն։ Ոսկերությունը սկսա 15 տարեկանից։ Դժվարությունները բավական անցա, երբ որ սկսեցի, որովհետև սովորածնող չունեի և իմ ընտանիքիս մեջը ոսկերիչ չկար։ Երբ որ սկսեցի factory աշխատել, jewelry factory, ավելի հեշտացավ, որովհետև կարողանում էի խոսայի, տեսնեի և ընդօրինակեի և ստեղծագործեի։ Նախքան 3D printing-ը սկսավ ոսկերությունը ավելի ձեռքի աշխատանք էր և հետո սկսեցին wax carving և casting-ի վրա, ավելի հեշտացավ։ Ձեռքի գործը ահագին պակասեց այդ ժամանակ։ Իմ ամենասիրած գործիքը ոսկերության մեջ աշխատեմ այս նոր տեխնոլոգին է, որ computer designing, մոդելները և printing։ Ավելի շատ սիրում եմ աշխատել ոսկեղենի վրա, որովհետև կարամ ստեղծագործեմ զերոյից և ազատությունը ավելի շատ է։ Ժամայնությունը սիրում եմ աշխատեմ, բայց մենակ վերանորոգելու վրա։ Բայց իմ կյանքիս մեջ 4 սաատ ժամացույց շինել եմ զերոյից։ Խորհուրդ կտամ այն մարդը, որ համբերություն ունի և սեր ունի ստեղծագործության մեջ։ Ոսկերության ապագան ավելի տեխնոլոգիի վրա է։ Կոմպյուտերը և printing-ը պետք է ինքը շատ գործողություն ինքը կատարի։